Պահին ես աշխատում եմ որպես տվյալագետ, data scientist, Plat.AI կազմակերպությունում, որի հիմնական նպատակը տարբեր կազմակերպություններին տվյալների վերլուծության, ծառայության մատուցումն է եւ real-time prediction-ների, այսինքն իրական ժամանակում կանխատեսումների իրականացումը։ Մեր ամենամեծ պրոյեկտներից մեկը դա վարկային ռիսկի մոդելավորումն է եւ մենք գործ ունենք Ամերիկայի, Կանադայի, UK-ի շուկաների հետ, այսինքն այդ երկրներից տարբեր լենդերներ, այսինքն վարկային կազմակերպություններ, բանկեր կամ ֆինանսական նետվորքներ մեզ են դիմում, որպեսզի իրականացնենք տվյալների վերլուծություն, կառուցենք machine learning մեխանիկական ուսուցման մոդելներ, որոնք իրենք օգտագործեն արդեն իրական ժամանակում որոշումների կայացման մեջ։ Օրինակ, տվյալ լենդերը կամ տվյալ բանկը ունի շատ մեծ քանակի տրաֆիկ, այսինքն մարդիկ, ովքեր հետաքրքրված են վարկ ձևակերպելու, վարկ վերցնելու։ Եվ այդ ամեն ինչը առաջինը կապված է ծախսերի հետ։ Այստեղ կա ագրա նոր կազմակերպություն, ով դիտաբետում է մեզ բազայի, եւ այնտեղ էլ նմանատիպ կազմակերպություններ կան, որոնց դիմում են բանկերը եւ վարկային կազմակերպությունները ինֆորմացիա ստանալու տվյալ մարդկանց մասին, որոնց հիման վրա արդեն որոշում կայացնեն եւ դա վճարովի է, արժի գումարն է։ Դրա համար նմանատիպ տվյալների հիման վրա, machine learning-ի հիման վրա մոդելները օգնում են մաքրել այդ տրաֆիկը եւ ուղարկել օրինակ տվյալ բանկին կամ կազմակերպությանը վարկային այն մարդկանց դիմումները, որոնց մեծ հավանականությամբ ինքը կֆինանսավորի։ Իհարկե, նոր ոլորտ մտնելուց կան տարբեր մարտահրավերներ, սակայն տվյալների մասնագետը այնպիսի մարդ է, որ նա պատրաստ է տարբեր ոլորտների ինչ-որ խնդիրներ լուծել։ Իհարկե, տվյալագետը իմանա, այսինքն կարողանա անի, դա պետք է հասկանա յուրաքանչյուր խնդրի, կլինի դա ֆինանսական ոլորտի խնդիր, թե ուրիշ, հասկանա ընդհանուր խնդրի էությունը, ընդհանուր ոլորտը առաջին հերթին, օրինակ վերենք ոչ ֆինանսական ոլորտից, ինչ որ արտադրության հետ կապված, ինչ որ մի արտադրամաս է, ինչ որ մի X product-ն է արտադրում, եւ առանց հասկանալու թե սկզբից մինչև վերջ ինչ process-ների միջով է անցնում այդ արտադրամասը, որպեսի կտա վերջնական արդյունքը, տվյալագետը չի կարող ամբողջական ձևով, ճիշտ ձևով խնդիրներին լուծում տալ։ Հիմա երբ որ ես օրինակ բերեցի, օրինակ Արտասամանյան այդ կազմակերպություններից, քանի որ այնտեղ շուկան բավականին մեծ է, շատ տարբեր մարմիններ կան ներգրավված այդ process-ների մեջ, կան տաշլիկը հարցեր, որ մենք մինչև հիմա փնտրում ենք դրանց պատասխանները, հարցեր ենք տալիս, research-ներ ենք անում, որպեսզի հասկանանք ինչ process-ներ են, ինչ թաքնված բաներ կան այդ process-ների մեջտեղ, որը մենք բաց ենք թողել։ Ինչի ընդունվեցի հենց AUA-ում, քանի որ այդ industrial engineering, industrial engineer մասնագետը դա այն մասնագետն է, ով օպտիմիզացիա է իրականացնում ցանկացած process-ի, դա կլինի ուղղակի business, ինչ որ մի ֆինանսական process, կլինի ինչ որ արտադրական process, ցանկացած ինչ որ մի process-ի օպտիմիզացիա է իրականացնում, այսինքն բոլոր առարկաների ընթացքում էլ, առարկաների շրջանակներում էլ մեզ փորձում է սովորեցնել հասկանալ այդ process-ները ինչից են բաղկացած, հասկանալ ընդհանուր ինչի հետ գործ ունես, ոչ թե զուտ ուղղակի նեղ ինչ որ հարցեր փորձել լուծել։ Եվ հենց դրա համար էլ ես AUA-ում ընդունվեցի, քանի որ ուզում էի ավելի լայն պահեի իմ ոլորտը, այսինքն չի ուզում նեղանալ, օրինակ, չգիտեմ, կոնկրետ լինեի ռիսկերի գնահատման մասնագետ կամ կոնկրետ ապահովագրության մասնագետ։ Իմ սիրած առարկաներից մեկը իր մեջ ներառում էր գնալ տարբեր կազմակերպություններ, օրինակ Coca-Cola կամ ինչ որ ուրիշ արտադրամասեր ու հասկանալ ինչ process-ներ են իրականացվում այնտեղ, սկսած թե ոնց է կառուցված արտադրամասը, մինչև quality assurance, այդ ամեն ինչը ներառում է data-ի հավաքագրում, այսինքն AUA-ում նաև սովորում ենք data-ի հետ աշխատել առանց, այսինքն դա անխուսափելի է մեր համար, ասում ենք ստատիստիկա։ Երբ ընդունվեցի AUA-ում, ես background ունեի, այսինքն ստատիստիկական, մաթեմատիկական, եւ մի բան մտածում էի, որ կարող է կրկնություն լինի կամ ձանձրալի լինի, բայց մատուցումը այնպիսին էր այդ առարկայի, որ առաջին ավելի լավ հասկացա այն ինչ արդեն սովորել էի, ավելի խորքային եւ ավելի իրական կյանքին մոտիկ, եւ բացատրության առումով, այսինքն այնպիսի մասնագետ էր մեզ դասավանդում, որ ուղղակի իր բացատրությունները մինչեւ հիմա մոտս պահած են, եւ ես ինչ որ մեկին որ բացատրում եմ, իր բացատրություններով եմ սկսում,
իր օրինակներով եմ սկսում խոսել, որտեվ դրանք շատ արդյունավետ են եւ միշտ մնում է հիշողության մեջ։ Ես սկսեցի հետաքրքրվել իմ դասախոսների շնորհիվ։ Օրինակ կարող եմ նշել պարոն Մադոյանին, ով սկսեց իմ մեջ այդ հետաքրքրությունը առաջացնել, նա կազմակերպում էր տարբեր տենց մրցույթի պես ինչ-որ պրոյեկտներ, որտեղ թիմով հավաքվում էինք, ինչ-որ հետաքրքիր խնդիր էինք լուծում, ամեն շաբաթ մի օր հանդիպում էինք այն մարդկանցով, ով հետաքրքրում էր ոլորտը, եւ ինչ-որ մի խնդրի շուրջ սկսում էինք խոսել։ Բացի այն, որ պահանջարկ կա եւ բոլորը լսում են դրա մասին, կապ ունի նաեւ այն հետաքրքրությունը, որը որ քեզ քո համար կստեղծեն այն մարդիկ համալսարանում։ Իմ համար հետաքրքիր մասը ընդհանուր սկզբից հասկանալ, թե ինչ բիզնես խնդիր է ուզում լուծել, փորձել հասկանալ այն նուրբ կետերը, որին պետք է կպնել, թե սկսած այն հարցից, թե ոնց հետաքրքրացնես քո կլիենտին, այսինքն պետք է կարողանաս այդ մարդուն, ով ընդհանրապես դատայի հետ կապ չունի, այն լեզվով սկսես իր հետ խոսել, որ ինքը հասկանա, որ քեզ կարող է վստահել որպես մասնագետ եւ քո արած աշխատանքի արդյունքը իրեն օգուտ կբերի։ Մեր թիմում տենց տարբեր տեսակի մասնագետներ կան, որ ավելի շատ դեպի տեխնիկական համարյա ծրագրավորողի կարգի մարդիկ են, կան, որ ավելի բիզնես ֆինանսական մասը զգացող մարդիկ, պետք է տեղյակ լինես ամեն ինչից, անընդհատ սովորես, եւ այս մասնագիտության մի գլխավոր բաներից մեկն է, որ պետք է մարդը իմանա, դա որ մինչև կյանքի վերջ պետք է սովորի, որտեվ ամեն օր դուրս են գալիս նոր ալգորիթմներ, նոր մոդելներ, ավելի էֆեկտիվ քան կային, եվ պետք է ամեն օր սովորել, անկախ ամեն ինչից տեխնիկական կանես, թե չէ։